Տեսեք, այսօր շատ մենք հոսած ենք հիվանդությունների կանխարգելման համար, դա իսկապես առողջապահության ոլորտի կարևորագույն ուղղություններից է, և դուք եք անդրադարձ կատարել իր պարոն Հակոբյանը և նաև առողջապահության սոցիալական արծի իր անձնաժողովում ենք բազմիցս անդրադարձել ենք ԱՅՈ հիվանդությունների կանխարգելման արծին։ Հիմա դուք որպես նորանշանակ նախարար, դուք ինչ քայլեր եք նախատեսել առաջնային առողջապահական օղակը զարգացնելու համար, ինչ եք անելու ձեր առաջի անելիքները, և երկրորդը և հարցը և առաջարկություն։ Տեսեք, ձեր հաշվետվության մեջ նշված է, որ հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձանց բուժման և խնամքի համար տրամադրվել է 2.7 միլիարդ դրամ և հիմնականում այդ գումարները օգտագործվել են։ Դուք որպես առողջապահության նախարար, դուք գտնում եք, որ այն հիվանդները, որոնք բուժման կարիք չունեն, այլ ուղղակի խնամքի կարիք ունեն, պետք է առողջապահության նախարարության հիվանդանոցներում լինեն, թե ոչ։ Ես, օրինակ, ունեմ առաջարկություն և այդ առաջարկությունը արել եմ նաև նախորդ կառավարության ժամանակ։ Տեսեք, Տիգին Տանդելյանը շատ ճիշտ նշել է, որ կա հերթ, այսօր հոգեկան հիվանդներ կան, որոնք խնամքի կարիք ունեն, սակայն չկա հաստատություն, որտեղ կարող են խնամքը ստանալ։ Առողջապահության ոլորտում մենք ունենք բազմաթիվ նաև ուսումնասիրություն, այլ այնպես չեմ ասում, հիվանդներ, որոնք այսօր միայն խնամքի կարիք ունեն, բայց գտնվում են կլինիկաներում։ Ես առաջարկում եմ վերլուծություն անել, և հնարավոր է, եթե վերլուծության արդյունքում երկու նախարարությունները իրար հետ քննարկեք, նաև լուծումներ գտնվեն։ Ստեղ և շենքային ռեսուրսն է, և մասնագետներ են, ռեսուրսներ կան, ուղղակի ճիշտ օպտիմալացում է պետք անել։ Դա իմ առաջարկությունը, շնորհակալություն։ Շնորհակալություն, միջի պատասխանել, պարոն նախարար, ես կարծում եմ, պարոն Գալեսյանը, Տիգին Բաղդասարյանը կարողա չպատասխանել այն հարցին, որը որ ինչ պետք է անելու հարցին, որովհետև մենք ունենք սկզբունքներ, չէ, 100 օր, չէ, եւ այլ եւ այլն։ Այս սկզբունքները պահելու էթիկայի կանոններից ելնելով կարող է չպատասխանել պարոն նախարար այդ հարցին։ Շնորհակալություն, ԱԱՊ-ի մասով նայեք, ուրեմն ինչպես ասացի, իմ երկու հիմնական ուղություններից մեկն է անելու Օնկոն եւ ԱԱՊ-ն, ԱԱՊ-ն հենց ինչպես պարոն Հակոբյանը նշեց, հիվանդությունները կանխարգելելու եւ չթողնելու, որ գոնե զարգանան։ Շատ բան կանելու, բայց մի երկու կարճ ասեմ, սկսած նրանից, որ հիմա մենք եթե նույնիսկ նայում ենք ծախսային մասով, մեր մոտ ԱԱՊ-ն մոտավորապես, ասենք, եթե արտահիվանդանոցային է 26.5-ը, բայց մենակ ԱԱՊ-ն առանց նեղ մասնագետների 10.5 միլիարդ, հա։ Մենք պետք է այդ բալանսը փոխենք կոնկրետ, այսինքն մենք ունեցել ենք մի տարի, եթե չեմ սխալվում, 11 թե 10 թվերի ժամանակ, իրենք հավասար էին հիվանդանոցային ու առաջնային օղակը, ու դա բոլորի կողմից ողջունվում էր և ճիշտ էր, այսինքն սկսած բյուջետային միջոցներ, հիմա եթե վաղը ունենանք աճ, ենթադրենք 1 միլիարդ դրամ, չէ՞, 1 միլիարդից ոչ թե պետքա 900-ը տալ հիվանդանոցին, 100-ը պոլիկլինիկային, լրիվ հակառակը։ Հա, հիմա այդ օրինակի համար եմ ասում, կարող է 900 չլինի, 800 լինի, հաշվարկները ցույց կտամ, բայց ինչու՞։ Սկսած ամենակարևորը ես համարում եմ բուժաշխատողների աշխատավարձը, որ պեր կապիտայի բարձացումով մենք կհասնենք, որտեղ փաստացի ստացվում է մի իրավիճակ, որ այն մարդիկ, ովքեր որ պետք է հոգան իմ առողջության համար կամ ձեր առողջության համար, իրանք առաջինը իրանց առողջության համար չեն կարող հոգան ու իրանց կյանքի որակի համար։ Բուժաշխատողները միշտ ինչ-որ տենց ստվերում են, մնացը լինելով ճակատում, այսինքն իրանք են այդ մեր առողջությունը կանխարգելելու, հետո էլ բուժելու։ Վերջացրած, դե հիմա ասենք արդեն ասացի, կառավարությունը կամ նախարարությունը ուղղակի ներդրումներ կամ բաներ չի անում հիմնարկներում, բայց այդ հիմնարկների մասով, եթե ենթադրենք պեր կապիտան 6000 դրամից սարքենք 7000 դրամ ու պարզվի, որ իրանց մոտ մնում են ինչ-որ միջոցներ տնտեսված, այդ ժամանակ մենք շատ հանգիստ կարանք ակնկալենք, որ իրանք իրանց և գործիքային պայմանները կբավարարեն պոլիկլինիկաներում ու ամբուլատորիաներում, և շենքային պայմանները կբարեն, ինչը հիմա էլ ասենք նույն քաղաքներում քիչ թե շատ արվում է, գյուղերում իդեպ այդքան էլ վատ չի։ Այսինքն նույն սկրինինգները, որ ասում են կոլորեկտալ քաղցկեղի սկրինինգի ներդրում, չէ՞, եթե դրա տակ գումար ենք դնում, այդ գործողությունը անելու առաջնային օղակը էլի կանխարգելիչ նպատակներով, կամ պապերը հիմա մի քիչ լավ չի գնում, էլի դրդելու ենք, որ իրանք զարգանան։ Վերջացրած,
չափորոշիչների վերանայումով կցագրված բնակչության թվի եւ ընտանեկան բժիշկների եւ թերապևտ մանկաբույժների եւ նաեւ բուժքույրերի, որտեղ բուժքույրերի խնդիրը մենք ունենք, բուժքույրերը ընդհանրապես ամենաանտեսված աշխատակիցներ են եղել բուժ աշխատող մեր ոլորտում, գումարած այն մասով, որ մենք փաստացի մի 5 տարվա, դաժե մի քիչ ավել, սենց անդունդ ենք ունեցել ընտանեկան բժշկության զարգացման։ Մենք 90-ականների վերջից ու 2000-ականների սկզբում լավ թափ զարգացրեցինք այդ ինստիտուտը, այսպես ասած, որը հիմնականում գործեց գյուղական համայնքներում, բայց շատ վատ գործեց քաղաքային համայնքներում տարբեր պատճառներով, թե իներցիոն, երբ որ տեղական իշխանություններն ու պոլիկլինիկաները այդքան էլ հակված չեն, որ ընտանեկան բժշկությունը զարգանա, թե մենք որպես կառավարություն մի քիչ ուշադրություն չդարձրեցինք, ես արդեն մտածում եմ նոր ծրագիր սկսելու, պետք է հասկանանք ու միջոցներով, որ նորից ընտանեկան բժիշկներ շատ պատրաստենք, ընդհանրապես պետք է խթանենք ընտանեկան բժշկության անկախ եւ խմբային պրակտիկաների աշխատանքը, երբ որ ընտանեկան բժիշկները ինքնուրույն կկարողանան հավաքագրել բնակչություն, որ իրավունքը այլ ունեն, բայց պարզապես չեն անում, ու պետությունը կպարտավորվի այդ հավաքագրած բնակչության դիմաց իրանց վճարել, ու այդտեղ մենք կարանք ունենանք մրցակցություն եւ որակի բարձացում, այսինքն մի քանի տարվա պերսպեկտիվայով վստահ եմ, որ այդ տարիներով առողջության առողջային պահպանման բանը ապագան մենք չենք կարա սենց երկար շարունակենք իներցիայով։ Մեկ էլ մի հատ բան էլ եք առաջարկե, երկուսին։ Հա, հոգեկանը լուրջ գիտեմ, տեղյակ եմ սկսած մարդու իրավունքների պաշտպանի զեկույցից, վերջացած կոնկրետ հաստատություններում եղած խնդիրներից, համարում եմ, որ հոգեկան առողջությունն է պետքա գնա ամբուլատոր սպասարկման, ինչպես ամբողջ աշխարհում է գնում, ու մի լավ օրինակ ունենք, օրինակ նույն տուբերկուլյոզով հիվանդների դեղերի ընդունումը, որոնք ընդհանրապես, երբ որ իրանք բեկապլյուս չեն, այսինքն չեն վարակիչ չեն, իրանք հիմնականում ապրում են իրաց տանը ու ստանում են իրաց դեղերը պոլիկլինիկաների հատուկ սենյակական կաբինետներից, որոնք հենց տուբերկուլյոզային կաբինետներ են։ Ես կարծում եմ, որ մենք այդ ուղղությամբ պետք է գնանք, այո, ստացիոնարում բոլորին չի պետք պահել, ստացիոնարում պետք է պահել միայն սուր վիճակներում, երբ որ նրանք վտանգավոր են հանրության համար, նման անձիկ, երբ որ նրանք վտանգավոր չեն, նրանք պետք է ապրեն իրենց ընտանիքներում, կամ եթե ընտանիք չունեն ինչ-որ մի հաստատությունում, եւ ստանան ամբուլատոր կարգով, պետք է այդ համակարգը բեռնաթափվի, եւ դա էլ է իներցիայով դեպեկել, որ մեկուսացնենք, պահենք, ոչ մեկ չտեսնի, ստեղ կա նաև խարանի հարց, խտրականության նման խնդիրներով մարդկանց, որ երբ որ ճիշտ է ինքը անվտանգ է, բայց բոլորը գիտեն հարևան, բարեկամ, որ ինքը ունի հոգեկան խնդիրներ ու վատ են վերաբերվում, այսինքն էլի փորձելու ենք բերել, ես գիտեմ, որ նույնիսկ հիմա հոգեբուժության մասին օրենքի նախագիծը շրջանառվում, նաև անդրադառնալու համար այդ խնդիրներին, այսինքն միանշանակ ստացիոնարների բեռնաթափում դեպի տեղափոխում դեպի ամբուլատոր ու այդ մարդկանց ստատուսի բարձացում ընդհանրապես մեր հասարակությունը, որտեղ ոչ մեկս ապահովագրված չենք վաղը, ես էլ կարամ այդ պացիենտներից մեկը լինեմ։ Արձագանքի համար Ջեմա Բաղդասարյան։ Շնորհակալություն պատասխանների համար։ Իհարկե բոլոր այն դեպքերում, երբ որ մարդը կարող է ապրել ընտանիքում, նա պետք է ապրի ընտանիքում եւ ծառայությունները ստանա ամբուլատոր, բայց կան դեպքեր, երբ որ դա հնարավոր չէ եւ պետք է հիվանդ լինի, եթե խնամքի կարիք ունի ոչ թե հիվանդանոցում, այլ բնակչության սոցիալական պաշտպանության հաստատությունում։ Եվ ես նորից եմ ուզում կրկնել, ես հրաչարկեի, որ վերլուծություն անեք բոլոր կլինիկաներում ու հոգեբուժական, և հաստատ ռեսուրսներ կգտնվեն։ Շնորհակալություն։